Ամբողջը ես դես ես հարցին պատասխանում ինչը բարձ չլինում օրինակ աստվածին փրելու կոչ ուրեմն տեսեք ամբողջ ելույթը ամբողջ ծավալով որ դուք ուսումնասիրեք նորից լսեք կտեսնեք որ դուք էլ որ ուշադիր լինեք այդ ելույթին դուք էլ պիտի ծապտակեք նկատի ունեմ հիմա որ ես ասեմ որ ես պատճեսներում կփռեմ աստվածին բոլոր այդպես խոսացողներին կամ չգիտեմ դիմախոսներին դուք կծափարեք ինձ Mi a tu pe tine contextul meci asec, ce? Mă să zic textul meci. Ia te nu în text să duc asec, duc el să apară, ce încă așa ne-a. Panda, ți-a zis că ar fi covar cea pe te brnuci în ce hrăn cu set, ai nevoie de portal, ar cea pe te în anzne, el vor ierpec brnuci în ce hrăn cu set. Ai de cum niciun tip ajung, brnare ar fi gama vornerin. Այսինքն ոնց եք դա պատկերացնում, էլ է։ Մենք կարող ենք քաղաքական էթիկայի հանձնաժողով կարող ենք քննարկել։ Ու վարչապետը դա պետք է աներ ես ձեզ։ Վարչապետը թիմի ղեկավարը ներսում կարող են քննարկել եւ ասել որ հարգելի։ Չէ, դուք ոնց եք կարծում, դա վարչապետի իրավունքների մեջ է դա ներառված։ Չէ, դա արդեն այլ հարց եք տալիս, դա կարծեմ այլ հարց եք տալի, որը վարչապետի հետ որ առնչություն չունի։ Քաղաքական ղեկավարն է եւ բռնությունը գործադրել ձեր կուսակցության անդամ։ Դուք կարող եք Ուրեմն մեր կուսակցությունը ղեկավարում է, եթե չգիտեք։ Վարչությունը, վարչության ղեկավարը Սուրեն, ահա, դե ուրեմն մի բան բարձեք նոր ասեմ։ Որտե՞ղ վարչապետին, որտե՞ղ նա դա ուրեմն երկրի գործադիր իշխանությունն է ղեկավարում վարչապետը։